ռազմարդյունաբերության մասով նշում եմ կատարել ինձ մոտ։ Ռազմարդյունաբերությունը ուրեմն այս ընթացիկ ուրեմն պատվերները կազմում են Եռամիա պայմանագրերի մասին, սա ասում եմ այն հատվածը, որը կարող եմ հրապարակել։ Գործող 25 կազմակերպություն ունի պատվեր պաշտպանության նախարարությունից, մենք ակնկալվում ենք, որ տարվա արդյունքում այն կհասնի մինչև 29-ի։ 46 պայմանագիր ունենք այս պահին գործող Եռամիա, որոնք արդեն իսկ ընկված են, և այս պահին արդեն իսկ 122 միլիարդ դրամի պատվեր է տվել պաշտպանության նախարարությունը հայաստանյան 122 միլիարդ։ Եվ տարվա կտրվածքով ակնկալում ենք, որ պատվերների ընդհանուր գումարը կկազմի 191 միլիարդ դրամ։ Սրանք մեր կանխատեսումներն են, մեր գնահատականներն են, կախված 191 միլիարդ, այսինքն 24 թվականի ընթացքում, որ այն կհասնի։ Ոչ, չէ, կոմիտեի տեսեք, ռազմարդյունաբերության կոմիտեն անշուշտ ունի մի քանի այսպես գործարաններ կամ ռազմարդյունաբերական գործունեություն ծավալող ընկերություններ, որտեղ կառավարությունը ունի հիմնական, որպես հիմնական բաժնետեր է հանդիսանում, այնպես ինչպիսիք Չարեն Ցավանը, հիմա անունները չեմ ուզում ուղղակի թվարկել, մի քանիսն են դրանք, բայց ռազմարդյունաբերական կոմիտեի հիմնական առաքելությունը դա ստեղծել համապատասխան միջավայր, որը գրավիչ կլինի ոլորտային խաղացողների, թե գիտական, գիտահետազոտական և թե բիզնես շրջանակների համար, որպեսզի իրենք գան և գործունեություն ծավալեն, այսինքն ռազմարդյունաբերության ոլորտում, համալիրի շրջանակներում, գործունեության շրջանակներում գործունեություն ծավալեն հաջողելու պարագայում, այսինքն գան, ստանան որոշակի պետական դրամաշնորներ R&D, գիտահետազոտական և փորձակոնստրուկտորական աշխատանքների համար, դրանք փորձանմուշի վերածելուց և փորձարկումը, պետական փորձարկումը անցնելուց հետո արդեն դրանք կգնան սերիական արտադրության։ Ռազմարդյունաբերական կոմիտեի, ռազմարդյունաբերության կոմիտեի միսիան, առաքելությունը սրանում է կայանում, ոչ թե պաշտպանության նախարարությունից իրենք են ստանում, այլ ստեղծում են միջավայր, մենք պետք է ստեղծենք միջավայր, որպեսզի նոր ընկերությունները, որոնք ի հայտ են եկել կամ գործող ընկերությունները, կարողանան ուրեմն արդյունավետ գործունեություն ծավալել, հեշտությամբ հաղթահարեն բյուրոկրատական դժվարությունները և խոչընդոտները, այսինքն միջավայրի բարելավումն է, ըստ էության տարատեսակ մեխանիզմներով, կլինի օրենսդրական նախաձեռնություններ, ենթաօրենսդրական և առհասարակ հողային աշխատանքի վրա կոնկրետ քայլեր, սա է հիմնական առաքելություն։ Այսինքն ոլորտը, ռազմարդյունաբերողները, ըստ էության այս պահի դրության 122 միլիարդ դրամի պատվեր են ստացել պաշտպանության նախարարությունից։ Ես ավել թվեր ձեր թույլ տվությամբ չհնչեցնեմ, հուսամ հասկանում եք ինչու, անցնենք առաջ։